Իմ պատկերացմամբ սոցիալական փաթեթի իմաստը պետք է լինի այն, որ անգամներով հեշտացնի մարդու այդ ծառայություններից օգտվելու ընթացակարգը։ Եվ պետական աշխատողը իսկապես այդ պարագայում շահագրգռված կլինի շարունակել իր աշխատանքը պետական համակարգում, այլապես կարելի է պարզապես սոցփաթեթի գումարը փոխանցել աշխատավարձին և ավելի չբարդացնել։ Օրինակ, եթե սոցփաթեթի շահառուն որոշում է իրեն հասանելի գումար օգտագործել հանգստի համար, որքանով է այդ սոցփաթեթը հեշտացնում իր հանգստի կազմակերպումը, իմ իմանալով, անկեղծ ասած, անունից բարդացնում է, շահառուն հաստատված ցանկից ընտրում է տուրիստական կազմակերպություն, հետո կազմակերպությունը պահանջում է բանկից տեղեկանք, շահառուն գնում է բանկ, բանկը տալիս է տեղեկանք, թե որքան գումար կա սոցփաթեթի հաշվին, եւ այդ տեղեկանքը տանում է նորից զբոսաշրջային կազմակերպություն եւ նոր ստանում ուղեգիր։ Եվ այս պարագայում կարծում եմ ավելի հեշտ կլիներ, եթե մարդը պարզապես կանխիկացներ իր հաշվին գումարը և գնար ծաղկածոր աղբերան իր հանգիստը կազմակերպելու համար։ Եվ այս պարագայում համ մարդու կյանքն է բարդանում, իմ պատկերացմամբ համ պետական համակարգն է սպասարկում սոցիալական այդ փաթեթի ամբողջ աշխատանքը։ Եվ ես կարծում եմ, որ սոցիալական փաթեթի իմաստը պետք է լինի այն, որ հեշտացնի մարդու այդ ծառայություններից օգտվելու ընթացակարգը, այլապես իմաստ չունի, որ պետական համակարգը սպասարկի սոցփաթեթի այդ ամբողջ աշխատանքները։ Պարզապես կարելի այդ գումարը փոխանցել աշխատավարձ, մարդը կանխիկացնի և օգտվի բոլոր ծառայություններից, որ մենք առաջարկում ենք։ Հիմա իմ հարցը հետևյալն է. Մենք ինչքանով ենք հեշտացնում, որպեսզի մարդը օգտվի այդ ծառայություններից ավելի հեշտ, քան եթե կանխիկացներ և գնար վճարեր այդ ծառայությունների համար։ Շնորհակալություն, ես վերջի հարցը փորձեմ բաժանել հա երկու մասերի, ընդհանրակարգային և իմաստավորվածության, գլոբալ իմաստի մասին էր իրականում ձեր հարցը։ Փորձեմ ավելի բարձր ներկայացնել, և նայեք, հիմա աշխատավարձը դա մի բան է, և սա երաշխիք է հա սոցիալական ինչ-որ օժանդակությունը, և նաև երկրորդական ուղղությունը կա, ավելի գլոբալ, դա նաև, որ մարդիկ ոչ բոլորն են ծախսելու այդ գումարները այդ ուղղությամբ, հա, նույն հանգստի վրա, նույն կներեք կրթականի վրա, և սա հնարավորություն է նաև մարդկանց ուղղորդելու դեպի հանգիստը կազմակերպելու միջոցը, այո, կան գուցե և որոշակի բարդություններ առաջի հայացքից, որ բարդացնում է մարդու կյանքը նույն ծառայությունից օգտվելու, բայց դա պրոցեդուրան է, որոնք բոլորը գրեթե սովոր են այդ ընթացակարգում, և հնարավորության դեպքում մենք փորձում ենք հեշտացնել թե ընթացակարգերը, թե նաև թափանցիկությունը, որտեղ դա էլ է ևս կարևոր հարց իրականում այս գործընթացների։ Այդ այս պատճառով, այս պայմանությամբ չենք քննարկում դեռ նման բան անել, այսինքն ես ոնց հասկանում ձեր առաջարկից, այդ գումարը բաժանել, ոնց ասած, կամ հնարավորություն տալ միանգամից կանխիկացնելու։ Հեշտացնելու ընդունելի է, ու շատ կարևոր է, մենք դրա վրա աշխատում ենք, պարբերաբար անդառնում ենք, միշտ ընթացքի մեջ է դա։ Ես համաձայն եմ, որ սոցփաթեթի իմաստը այն է, որ մարդը իսկապես գումար հատկացնի իր փոքր աշխատավարձից նաև հանգստի համար, մի քիչ նաև պարտադրում ենք, որ նա գնա հանգստի, այլ պարագայում գուցե որոշեր չգնալ, բայց ես կարծում եմ, որ այդ հանգստի ծառայությունից օգտվելու հնարավորությունը պետք է շատ ավելի հեշտացված լինի, քան եթե նա կարողանար կանխիկացնել այդ գումարը և պարզապես վճարեր այդ ծառայության համար։ Ես խնդրում եմ, որ երբ որ կնախատեսեք այդ կառավարության որոշումների փոփոխություններ, գիտեմ, որ նախագիծը քննարկվում է, քննարկեք նաև այդ հարցը, որ հեշտ լինի ավելի այդ ծառայություններից օգտվելը, այլապես իսկապես գուցե պետք է տանք այդ գումարը որպես աշխատավարձ և մարդը ծախսի իր նպատակների համար։ Մերսի։ Չեք արձագանքում, պարոն Սարգսյան։